Բարի լույս, բարի լույս բոլորիդ ընկերներ ջան։ Երեկվա կատաստրոֆայից հետո մենք արթնացել ենք։ Քեզ ինչ լավ ա, որ դու երեկ սա վերցրեց։ Ես այդքան շատ չէի հավանել, չէի ուզում ես վերցնել, բայց ասում ա, չէ, լավն ա, լավն ա, վերցի։ Հիմա ասում եմ, ինչ լավ ա, որ վերցիր, որովհետև երեկ ոտքից գլուխ ջուր է եղել ու այս ուղղակի անհրաժեշտ էր, որովհետև սենց գալիս ա վերևով փակում ա, էլի, սենց անհրաժեշտություն էր այսօրվա առումով։ Բալ զարթնի, գնում ենք, գնանք մի հատ արագ սուրճ խմենք, որ Uber-ի հարցերը կարգավորենք, շորերը սենց թաց մաց, կոշիկներն էլ են թաց, դեռ չեն չորացել կոշիկները, մտածում եմ բան կանենք, ուղղակի կհագնենք, կիջնենք տաքսի, տաքսին կնստենք, հետո մեքենայի մեջ կհանենք։ Մեկնե չգիտեմ ինչ վիճակում ա, չորացել ա, թե ոչ, այսօր ստեղ ասում են, ստեղ կամ Չենայում, բայց ասում են Չենայում, որ տենց ա, ստեղ էլ ա տենց լինում, չէ, գետնը չորացել ա հենց։ Ասած ընկերներ ջան, մենք ուզում ենք շուտ հնարավորինս հեռանալ այս քաղաքից, որովհետև երեկ ջրհեղեղի նման ջուրը շատ էր բարձրացել, այսօր կարմիր գիծ ա տված, ասեցին աղջիկները, ես էլ նայում եմ, ժամը 6-ից ա, բայց ոնց որ ուժեղ անձրևները սկսելու, ժամը 11-12-ից սկսելու է այտենց կամաց-կամաց գալ, 6-ին կուժեղանան, բայց ուզում եմ մենք ստեղից դուրս եկած լինենք, էլի, ասեն չմնանք այդ ուժեղ անձրևի տակ, ինչևէ, բայց cancel ա արված բոլոր ճանապարհները, Uber-ը չի աշխատում, չի տանում Uber-ը, ասում ա, ride չունեն այսօր, հիմա private մի հատ բան գտանք, ինքն ա տանելու, հյուրանոցի խնդրեցինք, որպեսզի հյուրանոցը կանչի, բայց էդ էլ ասում ա ժամը 2-ին, խնդրեցինք հնարավոր, մենք ասեցինք, մենք ազատ ենք, available ենք, դու մենակ մեզ ասա, եթե հնարավոր ա շուտ, շուտ արի։ Ինչևէ գնանք կոֆե խմենք էն տեղը, երեխան մի կտոր խմոր եղեն, ուտի կամ տեսնենք էլ ինչ կլինի, սպասենք մինչև այդ տաքսի վարորդը գա։ Բայց տեսեք, սենց լավ ուժեղ բան ա, չէ, արև ա, բայց մի անգամից փոխվում ա ու նենց անձրև ա գալիս, երեկ ծնկերից էր ջուրը։ Տուկ-տուկ No, we're not բաս ա։ going there. We're not going there. Ավտոբուս ա տուկ-տուկ, մի քանի մեծ ընտանիքների համար։ I'm sorry, no, you won't. Ալեքսը Subway ա ասում, գնա բալ ես, ստեղ կոֆե չկա, որ մենք կոֆե խմենք։ Հա։ Համ էլ չենք իմանում ոնց նա։ Hey, what is it? The bullocks. You know what that is? Էս գառ ա, ինչ ա, օրդաններն են։ What those are? Yeah. The bullocks. The head of the goat. You see the goat's head? When we coming to a beautiful restaurant, the Եկանք ասել։ Բալ ես, այսօր ինչ է իրանց, ինչ ա, պապայա ջելի։ Jelly. Աս ինչ ա, And then I need. Cake։ Then I need. Then I need. I want papaya jelly. Irish coffee Jelly. Mousse։ Mommy, I want papaya jelly. Պապայա ջելի, ջելի ես ուզում։ What, honey? You get Coco Suisse. Coco Suisse. Coco Suisse. Pain au chocolat. Suisse. Coco Gâteau. Suisse. Nice. Gâteau, gâteau. Gâteau. Սիրուն տեսք ունի Նուտելլա դանիշը։ Տեսնենք լավ Ալեքսը ինչ ա Very nice որոշում։ bakery. It is very nice. Կորեական ա այս։ Almond croissant։ Մեր տեղը փոխեցինք այսօր, սենց նստարանները ավելի լավն են ստեղի, ավելի հարմար են այս կողմը, այն կողմն է վատ չի, բայց զգաստ ենք նստում այն կողմը, այստեղ ավելի ոնց որ ազատ է։ Մենակ էս ինձ ոնց որ մեր կողմից տանեմ, ստեղից հանել գնանք թաղեկողներին կարանք նայենք։ Էս իմն է։ Blueberry cheesecake, էս իմն է։ Էս ջելի էր ինչ որ, էս էլ Ալեքսին է։ Ջեսը հետը խաղում է, ասում է, այս orange papaya ջելի է կոչվում, էդ էր ուզում, ասում է, այս իմ համար է։ Yeah, it's got, it's written daddy on it. Ասում է, չէ, էդ իմն է։ Let me see. Let me see. Տեսնեմ հələ որ It says գրած է։ D-A-D-D-Y. You don't see it? It's like A-L-E-X-X L-L-X-X Alex. It says Alex on it? Yes, and Alex is the king. So he had to Alex is the king. Have it. So he had to have it. He has to have it. Can I see here? Oh, I didn't see that. Why? Let me try. The papaya is. Papaya is. Papaya taste. Good for the digestion. You knew that, right? He knows everything, daddy. Has a chemical in it called Այս մոտիկ papain. որ բերես։ There's an enzyme called papain, which helps. Էս են որ ես սարքում եմ, է տանը։ Լավն է։ Այն որ մենք միասին սարքեցինք ջելին, հիշում ես։ Ագար-ագարով։ Այդ իրանից է։ You remember the candy that we made in the other India place where we live? We live. We made this, but it's called agar. With agar-agar, we made it from watermelon. Me and you, you remember? Here, try this. It tastes like that watermelon. Put in my spoon. It's gonna be in your spoon. Can't be in my spoon. Լավն էր։ Դադինը blueberry cheesecake էր։ Would you like some? I not like the watermelon. You didn't Those are like the blueberries. bottom? Not the bottom. Oh, you don't like the bottom? A special pomegranate juice. Bring it down low so you can drink. Fill yours right up to the top. Okay. You want to take this one? It has a little less in it. It'll be a little easier to drink. Ները վատը չէին, բայց այս նռան հյութը լավը չի բացարձակ, որովհետև կորիզներով բան են արել, բլենդ են արել ուղղակի։ Այդ կորիզների ոնց որ ընկնում է ատամների տակ, տեսեք սենց։ Դրա համար դուրս չեկա, ոչ մեկս չհավանեցին ես։ Բայց խմորեղենները վատը չէր։ This is probably travel bus, you know, honey? Այս երևի ճամփորդական ավտոբուս է։ That is so cool. It's so cool. Look at this bus. Սովորական ավտոբուս է։ Right above water. It's just so cool. Tourists, huh? Հա, եվրոպացի տուրիստներն են։ Հեծանիվով, հեսա, ես խումբն են։ Rickshaws. Filming a little bit later. Look at this. Նոր Ջեսին հետ եմ ասում, ասում եմ Ջես, շատ սիրուն տղա չէ, աչքի նայ, ասում եմ, բայց օրինակ այս բաները, նստարանները, օրինակ չեն սրբում։ Լավ։ Սրանք որ սրբեն, չէ՞։ Շատ ավելի հաճելի կլինի։ Մենք արդեն վերջացրինք, այստեղ հաշիվը փակեցինք, երկու հատ կապուչինո, Մեր խմորեղենները՝ choco raspberry, seasonal fresh, blueberry cheesecake և papaya jelly, seasonal fresh-ը բանն էր, pomegranate juice-ը, նռան հյութը, հատը 180 արժեր և կապուչինոն հատը 140, ընդհանուր վճարեցի ես 1407 ռուփի և մենք կարող ենք այստեղից գնալ, ընկերներ։ Մենք վերջին չեքերն ենք անում, ամեն ինչ պատրաստ է, ոչ մի բան չենք մոռացել, ընկերներ։ Իջնում ենք ներքև, 1:15 է, ասեց մինչև 1-ը կարանք մնանք, 15 րոպե ոնց որ թե ուշացել ենք, բայց գիտեն էլի, գնում ենք, հեռանում ենք, իջնենք ներքևում ամեն դեպքում։ Ամեն դեպքում մարդկանց հյուրընկալությունից շատ ոնց որ բան չանենք, չօգտվենք, քան իրանք էլ սենյակները մաքրեն։ Ասեց մինչև 1-ը կարաք մնաք, հիմա իջնենք։ Շուտով պետք է գա էլի մի 40 րոպեից այդ մեքենան։ Մի քիչ ներքևում կսպասենք, մինչև կգա ու ճանապարհ կընկնենք։ Եղանակը լավ արևոտ է, լավ կլիներ, որ երեկ էլ այսպեսի օր ունենայինք, երեկ մինչև այս ժամը ուժեղ անձրևներ էին, բայց դե։ It for you. Ջես ասում ոնց էր vacation, լավ էր էլի, եկանք, we came and we saw the Pondicherry. Yeah, otherwise we would have The seen. Temple was nice. I would kind of regret we didn't get into the temples. That would have Yeah, been but interesting. Yesterday we were planning, այստեղ մի հատ էլ շատ հետաքրքիր temple կա, տաճար It'd be կա good մի to go հատ, inside the temples Yeah. to see how the decorations are and stuff. Որ կարելի է այցելել։ Երեկվա համար ենք պլանավորել այդ այցելությունները, բայց անձրևի պատճառով ոնց որ մեր ամբողջ օրը անցկացրինք հյուրանոցում, բացի անձրևի տակ ընկնելը։ Գնացինք, Ալեքս։ Who pushed the elevator? Not me. Not you? Այս ինչ լավ ավտո է եկել բարձր, լավ է որ անձրև լինի, մի քիչ ապահով կլինենք, սեդան չի, այդ էլ շատ լավ է։ Բացվում է։ I'll just put my bag in it. Այն ստիպել է։ No, Leon, you want to put that bag in here? I have water in here, honey. It's a water. Use பண்ணி மழை டைம்ல உங்க ஹெல்த் பார்த்துக்கோங்க. Քանի որ գալուց գիշեր էր, ես շատ բան չեմ տեսել, այդ ձև մութ էր, չեմ էլ նկարել։ Հիմա եթե ճանապարհին հետաքրքիր ինչ-որ բաներ լինի, կնկարեմ, համ էլ այսպես ընդհանուր կտեսնենք Հնդկաստանի այս հատվածը ինչպիսին է, միշտ հետաքրքիր է, չէ՞։ Ինչ տեսք ունի քաղաքը ընդհանուր։ அந்த மழை டைம்ல immunity power Սա եկեղեցին ա, որ եկանք, բազիլիկան շատ սիրուն էր։ Basilique du Sacré-Cœur։ வீட்ல சூப்பரா. And we saw a big one in the French Quarter, in the White City. Beautiful temple. Այս տարածքը բուսաբանական այգու տարածքն է ընկնում, սակայն այս պահին չի գործում, որովհետև շինարարական աշխատանքներ են գնում։ Ու ինչպես տեսնում եք, այն ծառայում է այս պահին տուն չունեցող մարդկանց համար, որպես տուն է ծառայում, այստեղ մարդիկ ապրում են։ Will be closed. Oh, really? Yeah. It's special. Oh, yeah. Yeah. And then Yanam is in Andhra. So they Andhra, are yeah. Speaking only Telugu? Telugu. Ah, that's why we met so many people speaking Telugu. Երեկվա անձրևից տեղ դեռ բան արած, տեսեք, ջուրը մնացած է, չի անցել։ Էն մյուս կողմը էլ ավելի շատ է։ Ah, this is going to famous Tirupati. To Chennai, Tirupati, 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 Bangalore, it's the same road. After Dindivanam only we have to take another road. Դիվանը, հա։ Այս Tirupati-ում էր գտնվում այն հայտնի տաճարը, որտեղ մարդիկ գնում են, մեծ, ամենամեծ, Հնդկաստանի ամենամեծ տաճարը, որտեղ մարդիկ ուխտը պայման են անում, իրանց մասերը կտրում են Դինդիվանը։ Մի հատ էլ եկեղեցի կա, ճիշտն ասած, Պոնդիչերում մի հատ հայկական եկեղեցի կա, բայց հեռու էր ինքը, հա, չկարողացանք էլի երեկվա վրա ենք թողել, որ գնանք։ Fatima Church. Fatima. Fatima, yeah. Fatima Church. Lady Fatima is a miracle. She appeared to the children. Yes, yes. Fatima is a very famous myth, well, myth, story about children who met this woman in the field. She's supposed to cure it, and in France it's very big. Our Lady of Fatima. சரி, அது போட்டு இல்லையா, எத்தனை மணிக்கு பிக்கப், எத்தனை மணிக்கு ட்ராப்பு? காலைல எத்தனை மணிக்கு pickup? So shelter for the urban homeless. That was a very nice நாளைக்கு தான் நான் எடுத்து வச்சுக்கிறேன்னு நினைக்கிறேன். People who are homeless to sleep. Ճանապարհը, ինչպես տեսնում եք, շատ կանաչ է, գեղեցիկ է, մաքուր է, որովհետև այստեղ մարդիկ չկան։ Բնությունը իսկապես շատ հարուստ է Հնդկաստանի, կարելի է միայն նայել, իսկ կանաչից չես հագենում, այնքան կանաչ է, այնքան սիրուն է։ Ճանապարհն էլ լավն է, որակով է, ինչպես տեսնում եք, չեմ կարող ոչ մի բողոքական նոտա հայտնել այստեղ։ Մի փոքր այսպես կնկարեմ այս կանաչապատ տարածքը, որպեսզի դուք էլ պատկերացում կազմեք, որ իսկապես բնությունը շատ-շատ գեղեցիկ է այն հատվածներում, որտեղ որ մարդիկ չեն ապրում, քաղաք չի, գյուղ չի, իսկապես շատ շքեղ գեղեցիկ բնություն ունեն։ Ճիշտ է, կրկնվում եմ, բայց ես ինքս էլ ամբողջ ճանապարհը աչքս չէի կարողանում թարթել, ես այս կանաչի ու այս մաքրության կարիքը շատ էի զգում։ Բայց մի փոքր մոտենում ենք, թե չէ քաղաքին, այդ աղմուկը, մոտոները, մեքենաները, այդ հիմնականում աղմուկն էլ շատ-շատ է աղմուկը, միանգամից փոխվում է քաղաքի տեսքը։ Այստեղ արդեն փոքրիկ գյուղակի ենք մոտենում, ինքներդ էլ տեսնում եք, արդեն կամաց-կամաց կարելի է նկատել փոփոխությունը։ Ճանապարհին մի քանի հետաքրքիր լեռներ տեսանք, իսկապես այս կոնկրետ այս մեկը այնքանով էր հետաքրքիր, որ կարծես քարերից լիներ, բայց ամբողջությամբ ժայռ էր, բնական էր, բնական լեռ էր, չգիտեմ, մենք որ շատ հավանեցինք, շատ գեղեցիկ էր ու անսովոր, բնությունը իսկապես հրաշքներ է գործում։ Այս երկու ժայռերը, որ տեսնում եք, մեկը Մահարանին է, մյուսը Մահարաջան, և գտնվում են իրար դեմ դիմաց։ Palace walls. Oh wow, yeah. You see him, Leon? Yeah. There's a palace that winds its way up there. Nice. This only Raja. Անձրև սկսեց։ Ու իհարկե ճանապարհին շատ հանդիպեցինք բրնձի դաշտեր, ինչը և որ նորմալ է։ What is the name of this? Tiruvannamalai, Shiva temple, Annamalai. Բարի լույս, ընկերներ ջան, հուսով եմ լավ եք։ Գնում ենք խանութ, օրը սկսում ենք այսօր առևտրով։ Առաջին օրն ա, որ եկել ենք հանգստից։ Տանը ոչինչ չկա, Ալեքսն ու Ջեսը գնացել են մեկը դասի, մեկը գործի։ Հիմա ես գնամ շուտ գնումներս անեմ, անձրև սկսեց, բայց լավ ա, զոնտիկս վերցրել եմ։ Ստեղ մի քանի օր է փոփոխություններ ա եղել, այն տեղը քանդել էին։ Լավ, արագ գնանք, ժողովուրդ, հետո ստեղ մի քիչ ուշադիր չլինես, կընկնես ավտոյի տակ։ Անձրևի պահը լավ չեղավ, եղեց դե դա։ Ստեղից մի երկու բան վերցնեմ, գնանք, ժողովուրդ։ Գնումներից վերադարձա և գնել եմ մազի ներկ, վերջապես մազերս կներկեմ։ Այստեղ Kinder Bueno տեսա, ստացել էին, աչքովս չէր ընկնում ամեն դեպքում այս մոտիկ խանութում ու հաճախակի չեմ վերցնում, բայց գիտեմ, որ Ալեքսը կուրախանա այսօր, մեկ էլ Oreo, սենց։ Էս սրանք վերցրել եմ իր ընկերոջ համար, գալիս ա ներքևում, իջնում ա ներքև, ֆուտբոլ ա խաղում իմ փոքր, հետո միշտ իրան հյուրասիրում են, էս սրան, նկատել եմ սրանց ա ուտում այդ տղան կամ սրանից, կամ սենց ինչ-որ մի բաներ, վերցրել եմ դրա համար, որպեսզի ինքը հյուրասիրի ընկերոջը, այդպես։ Որ հետները խաղա։ Վիկաս։ Վիկասն ա կերել, սրանից Վիկասն ա կերել, ասում ա սրանից շատ է ուզում։ And he give food to me. And it's so good. Ինքը ասել ա քեզ, որ շատ լավն էր։ And he give a food to me. Ինչա։ He give a food to me. A food. Քեզ էլ ա տվել, դու էլ ես կերել։ Yes. Հա, հյուրասիրել And է։ it's so good. Շատ լավն էր։ Դե դու էլ կտանես իրան, կհյուրասիրես։ Ընկերներն են հյուրասիրել, տենց ոնց որ հետ չմնա։ Everything. Mommy, I will bring this, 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 this. Սախ տար, քեֆ եք անելու այսօր։ And not this. We will do a campfire. Campfire. Մինչև մի խոսքով հասկացաք, էս մանկական բանը, ուրախության համար է, էս լավաշ քիղի պանիրներից, բայց այս անգամ սենց եմ վերցրել, ինձ հետաքրքիր ա ոնց է սենց։ Սրանից այստեղ ոչ մի անգամ չեմ վերցրել, չգիտեմ, կուտի չի ուտեն, որից որ ուտում ա, եռանկյուններն ա սիրում ա, դրանք ա ուտում, չկար։ Ուղղակի գույնն ա դեղնոտ։ Պապայերը եմ վերցրել, որ պետք ա թողնեմ հասնի, երևի մի շաբաթ, շատ պինդ ա, բայց դե վերցրի, միշտ վերջերս մենակ պինդերն են ունենում, փոքրել ա, բայց դե, էս հունական յոգուրտները, բանան եմ լիքը վերցրել, որովհետև ուրիշ միրգ չեմ գտնում, մրգի սեզոն չի այստեղ, բանանից լավ բան չկա, վարունգ, կարտոֆիլ, գազար, այս ամենին վճարել եմ 1349 ռուպի, ընկերներ ջան, մի հատ արագ տեղավորում եմ սրանք ու զբաղվենք մեր մյուս գործերով։ That is correct. How did you know about that? I already know. Well, that was very smart that you knew what adoption was. Okay, that's the little children who are abandoned, right? And then somebody comes along and adopts them. That's right. Very good, Alexander. I hereby adopt this child. That was all he said as the onlookers watched in a sacred fashion. The priest wrapped the child and carried him out of their sight.